Արդեն երրորդ տարին է հայ ժողովրդի համար մայիսի 9-ը բոլորովին այլ խորհուրդ ունի։ Շուշին այդքան մոտ եւ միևնույն ժամանակ այդքան հեռու լինելը ցավ ու հոգեբանական ծանր ճնշվածություն է ամբողջ աշխարհայության համար։ Իսկ Շուշիում ապրած, տուն ու տեղ ստեղծած ու ամեն ինչ կորցրած մարդկանց համար Շուշիի ազատագրման օրը անգամ հայրենիքի այլ անկյուններում անցկացնելը որքան ցավոտ է, նույնքան եւ պարտավորեցնող է։ Միաբանվել, պայքարել ու գործել հանուն մեկ գաղափարի, հանուն նոր հաղթանակներ խորհրդանշող մայիսի 9-ի։ Առավոտը ես մը Շուշիին ասմս տեսնաս մնել կնգիմ Շուշի աստված։ Մեկ էր յուրի գյուննիս եչում լուսերը չրաղվան տրած, ասմս տսնաս, յանի մի հետել են գիմ շուշի հիշկինին, բայց դե տոնով էր կավեր, տղը կավեր ասմսը, դե էլի վեց իս տոնը տղը, կչենիմ նորը տական տոն տղ սարքիմ, լիչ բը շուշին յորոնին, յորում քննական, ես արխին, վերի բիտի յորոնին, եթե բոլորս միաբանանին։ Հայրիաների ընտանիքը Շուշից է տեղահանվել, պատերազմից հետո վերադարձել ու արդեն երրորդ տարին է բնակվում է Ստեփանակերտում։ Ինչպես Տիկին Գյուլիզարն է պատմում, ճակատագիրը կրկնվում է, այսօր վերապրում է նույն զգացողությունները, միաժամանակ ցավում, որ իր երեխաներն ու թոռները նույնպես անցնում են այն ամենի միջով, որով անցել է ինքը 88-ին։ 88 թվականից, որ Բաքվից եկանք, Վարդով ապրեցինք Ստեփանակերտ։ Շուշին յորոնեին սախպերը զոհվեց, գնացի ընտեղ տունվեցինք, մնացինք ընտեղ, տղեքը պսակվեցին, նորից տուն տեղ տրեցինք, են տունը մնաց Բաքու, ապրեցինք շատ լավ տեղա, հիանալի տեղա, վերջը գնացինք Շուշին, ինչ տարանք, տվեցին Շուշին Ադրբեջանի, Հադրութի հետ։ Pa vor adrbeja nas ma ta mer hogerna. Pa mer hogere hora. Tovisto Hayastanale. Tovisto Karabagha ilal. Et mer hogere, mer papik nere, mer tatik nere hog vortega. Et iran. Et Karabagha haykakan hoga yemnalova haykakan. Menk voch phakhelu enk estegits voch elin. Menk esteg aprelu enk im yerekhotsu het. Shushin durgun khagakchi. Շուշին լավ քաղաք է եւ հայկական քաղաք է։ Այն հույր վերասմա թուրքական քաղաք է։ Շատ սխալվում է։ Շատ։ Լավ ապրանք շատ հիանալի։ Ժողովրդը լավ, կյանքը լավ։ Շուշին։ Այն որ տանկի ընդեղ դրածա, այն տանկի վրա մենք աշխատել ենք։ Ամուսինս ընդեղ աշխատելա, ես աշխատել եմ, հաց եմ գնացել, պոլկից բերել, տվել, այդ տղեկը կերել են, այդ գործանողները, որ տուն չգնան, երկու ամսվա ընթացքում այդ տանկը պիտի սարքվար, սարքել ենք, ինչ ասեմ, սարքել ենք, հա, հիմա որտեղ են, այդ Շուշին իրանց ձեռքին վերցրած, մի գուցե կգա ժամանակ, մեր տղեկը նորից են Շուշին տվերցնի, ես էդ իմ, մտածում լի, մտածայ երկերպը ստի է, պա Շահումյանը վերցրիք, պա Մարաղան վերցրիք, Հայդուրուտը վերցրիք, բոլոր հայկական գյուղարակները դու վերցրել ես, տոն տինիս, տղ տինիս, թողից Բաքու, կյաս Շուշի, տոն տինիս, տղ տինիս, թողից Շուշի, մնել կյաս տղ Սափիումը, մտնիս Հյուրանոց, ապրել, Հյուրանոցին տերնել, տրականել, մեր կառավարությունից էլ ախր որ միջամտալն, ստեղ տվալ, վեց հոգին միտարած այս օթաղը ապրում ենք, ախր վիրավո տղաս են պենոն է, հիվանդություն ունե, երկու կարգի ամուսինս էլ ես ձեն, բայց էլ ապրում ենք, էլ ստեղ ինչան ենք դեղ, ստեղ Տիկին Գյուլիզարը պատմում է, որ 6 հոգանոց ընտանիքում այսօր աշխատում են հարսն ու թոռը։ Ամուսինը առողջական լուրջ խնդիրներ ունի, իսկ տղան երկրորդ կարգի հաշման թամ է ու բժիշկների հսկողության տակ է, դեռևս ի վիճակի չի աշխատել։ Ընտանեկան հոգսերից զատ հիմա ընտանիքը մեծ ցավ է ապրում, որ հարազատ Շուշիի ազատագրման օրը նույն ոգով, եռանդով ու հաղթական տրամադրությամբ չեն նշում։ Փոխարենը Տիկին Գյուլիզարը հիշում է Շուշիի անցկացրած տոնական օրերը ու հավատով սպասում, որ նորից իրականություն են դառնալու դրանք։ Ой, майсина, прекрасно. Русхасат прекрасно. Шатля.
Գեղեցի, երեխաները դուսինքյա, եւ ամեն մի մայիսի 9-ը միշտ դուսքյայից ինքը հրապարակը։ Մեր ղեկավարը շատ լավ էր, ոխ, իզգանի որսալըն, ոխ դուսին եկավ, հաղթալնք վերք։ Ձիվատի մայը մզըտ է տրալա, որ պատերազմումը Սավետքի Սայուր հաղթանակը տարալ է, մունքել ենք էլ նույնն ենք էլ։ Մեր միասնականությունն է, մայիսի 9-ը միշտ էլ հաղթանակ է եղել, իմ ամից որ քեցալակրը հաղթանակը տարալ է, բայց հետ չի եկալ, ճիշտ չէ, այն չխանց էլ մայիսի 9-ը մեր հաղթանակն է, մենք էլ հայերին հաղթանակն է, պիտի հիշվի, պիտի հիշվի այդ հաղթանակը, որովհետև մեր տղեկը որ զոհվալն, չպիտի մոռացվի, էլի նրանց արյունթափած, բայց հողը իրանք երկալին, դուք ինձ մնի նորոգական տվեցեք այդ հողը իրանց, պիտի քինանք նազլո թորքերը, թողը իմանան, վեր այս գործը պրծած չէ, շարունակվելու է, շարունակվելը է հաղթանակն էլ մերնական, Ղարաբաղը մերնել լինելու է, արխայի մնա, ինձ հույս ունեմ, որ պիտի մնա մերը, եթե միաբանին ինքելի, եթե բոլորին խոսքը մինինի, մինասը վեր թա չէ, ես ուշում կեմ չենիմ, ես ուշում չում Ղարաբաղը, չի կարելի, ձեր տղեքը, ձեր են կուկոլա տղեքը վերեն են հող են տակ են, նրա այդ թապած արյունը վեշ մինը չի պիտի մորանա, վեշ մինը, վեշ սարիկը մորանա, վեշ կնեգե, վեշ խոխան, վեշ անցվորո, պիտի լողել հիշին նրանց, ասին ես մեր մի բուրգ հողը հիմչոտ այալ այլ այդ կրավը։ Մնալ Արցախում, շարունակել ապրել, արարել, պայքարել և ունենալ միասնական ու ազգային գաղափարախոսություն, նպաստել հայրենիքի տարածքային ամբողջականության վերականգնմանը։ Սա պիտի լինի Արցախում ապրող յուրաքանչյուր մարդու առաջնային անելիքը, որպեսզի կերտվեն նոր հաղթանակներ ու ձեռքբերումներ։